որպեսզի ձեզ դատարկա ձեռն չճանապարհեն, որոշել ենք ձեզ քաղցր նվիրել։ Ուզում եք? Ձեզ բաժանեք հետո։ Հետո այնտեղ կբաժանենք երեխեք ջան, գնացինք։ Այ սոստոլես կոչենյա հավեցի յարենեո people go, and it's so hard they could not stand. Let my people go, so that they go down. Moses, wait on it, this land. Hello, hello. Let my people go, so that they go down. Moses, wait down, eat the plants. Hello, hello, let my people go. Ապրեք դուք! Մենք արդեն գիտենք, չէ՞ հոլ խաղալ։ Ցույց տանք, ինչպես է պատկվում հոլը։ Եվ ինչպես կարելի է նույն խաղը խաղալ ընկույզներով եւ առանց սելի, չէ՞։ Մի քիչ հետ գնացեք երեխեք ջան։ Ես ինձ եմ տալիս, ինչպես ենք խաղում։ Հիմա նույն բանը ցույց եմ տալիս, ընկույզով, ինչպես ենք ընկույզով պատկվում։ Փորձենք հլը։ Մայք, յոպե։ Նայք, ինչ է տաք շպիա, մենք խաղում ենք ընկույզով հոլ, եկեք սկսեք խաղը։ Կարակ ես այդ ես եմ ու մոտել ավստասին։ Վայ, հլար է, կարակ ես եմ ու մոտել ավստասին։ Մենակ պտպոխոլերի միկ դիպչեք, հա, ապրես դուր, մենք բերիմ մասում սիրում այլում, մի ատել նայ եք երեկ էք։ Նույն, կնենք էր մարին են, գեր մարին է։ Բայ ես ու սիրուն էղ ավսերանով։ Ահա, լսպասի, բալես, ասի պտտվոխոլի, ահա, ապրես, բալես, բալես, բալ գործենք լսեցնենք, հետ կգտնենք են ամենալավը պտտպող ընկույզին։ Հա, հա, այ, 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 չիշտ է ասում։ Հա, ինչ երկար է պտտպես, տեսա, այ, այխ է կեսի շավա պտտպես, նայք, նայք, Անկեր մարին է, նայեք։ Ան, այս այղա, մի ռոպե նայեք, ինկեր մարին է։ Չի սերը սպայեք։ Հասկացա։ Հասկացա։
Ելինել Վահակը, ապրես Վահակ ջան։ Հլե պտտվում։ Ենթադրելի է, որ ծաղիկ է, չէ, ով է պատրաստել, անունըդ, Ռաֆին է պատրաստել, այստեղ էլ են աշխատում, հա, տեսնենք ինչ կպատրաստել, նու այստեղ էլ է ծաղիկ, Ինչ ես պատկերել բալես։ Բաբիշկան հայերեն ինչպես է լինում։ Թիթեռնիկ։ Ինչ ես պատկերել բալես։ Ծաղիկ, իսկ քո անուն ինչպես է։ Անահիտ։ Անահիտը ծաղիկ է պատկերել։ Ռաֆի ջան, այս անգամ ինչ ես պատկերել։ Այս անգամ երկու փոքր մարդիկ։ Մարդիկ, ովքեր իրար հետ խոսում են, հա զրուցում են։ Կարեն ջան, ես ինչ ես պատկերել։ Բու։ Ապրես։ Ժասմին ջան, ինչ ես պատկերել։ Ծաղիկ եւ մարդիկ, որ իրար հետ խոսում են։ Ահա, դու ավելացրեցիր մարդկանց եւ իշքան հասկացար, այնտեղ նաեւ ամպեր են, հա։ Ապրես։ Ռաֆի ջան, ես ինչ ես պատկերել։ Երկչախում։ Վայ, Ռաֆին պատկերել է երգչախում, պես մենք ենք։ Վայ, ես ինչ հետաքրքիր է, ես ինչ ես պատկերել, բալես։ Ձեզ եմ պատկերել։ Վայ, են երգչախումն է, հա, ես էլ ես։ Սա մեր երգչախումն է, հա։ Սա էլ ես եմ, հա։ Այո։ Ապրես, բալես։ Ինչ եք պատկերել երեխեք։ Մենք պատկերել ենք տնակ ծխնելու զով, որի տանտերը մտնում է այս տնակը։ Անուն դասավանդ։ Նատալի։ Նատալի։ Քնարիկ։ Քնարիկ։ Դու ինչ ես պատկերել, բալես։ Ես տնակ եմ։ Էլի տնակ։ Ապրես, շատ սիրում եմ։ Ես կապրեի քո տնակում։ Անուն ինչպես է։ Եվա։ Եվա։ Միլենա։ Միլենա, Միլենան ինչ է պատկերել։ Տնակ եմ պատկերում, բայց հենա պատկերում։ Այո, շարունակ ես։ Ու ստեղ արդեն զարգացնում է, հա, իմ թեման, հլը տեսնեք ինչ ես ավելացրել իմ կողքին։ Արև։ Հա, այլ կողմերը։ Հա, այսինքն ինձ արդեն որպես ծաղիկ ես, հա, ներկայացնում։ Ապրես դու, եւ սա ի՞նչ է։ Ամպիկ։ Ամպիկ։ Ամպիկ, ամպիրով, ամպիրով, ոհա։ Երջախմբի ղեկավարին, այսինքն ինձ, արևով, ամպիկով եւ ճանապարով։ Ահա։ Ոայ ապրես դու, լտես ինչ լավ է արդեն սովորել։ Ապրես, բալես, մեկը լավ է։ Սա էլ մեր Ռաֆի երգչախումբը իր անվան հետ վերևում։ Տեսակ, սկսեց երկու երգիչից և ավարտեց երգչախումբով։